Արցախի ազգային ժողովի նախագահի հրավիրած խորհրդակցությունն այսօր սկսվել է մեկ րոպե լռությամբ՝ հիշատակ հանուն հայրենիաց նահատակվածների։ Խորհրդարանի նախագահը ողջունեց ֆրանսիական սենատի կողմից Արցախի անկախության ճանաչելու մասին բանաձևի ընդունումը։ 2020 թվականի հոկտեմբերի 4-ին ազգային ժողովը հանդես եկավ հայտարարությամբ եւ կոչ արեց աշխարհի խորհրդարանականներին, որպեսզի ճանաչի Արցախի անկախությունը։ Իհարկե ձևախեղված են Արցախի պետական սահմանները Ֆրանսիայի սենատի կողմից Արցախի ճանաչման բանաձևը ընդունելու ժամանակ։ Այնուամենայնիվ ես լիահույս եմ, որ այն շարունակական կլինի և աշխարհի խորհրդարանականները ևս կընդունեն այդպիսի բանաձևերը։ Պատգամավորները մտքեր փոխանակեցին հնարավոր զարգացումների շուրջ։ Այսօր հրավիրված խորհրդակցության ընթացքում խոսվեց նաև ազգային ժողովում շրջանառության մեջ գտնվող օրինագծերի ճակատագրի մասին։ Դրանց մի մասը վերախմբագրման ենթակա է կապված հետպատերազմական իրողությունների հետ։ Նույնը վերաբերում է նաև 2021 թվականի պետական բյուջեի նախագծին, ինչպես տեղեկացրեց ֆինանսաբյուջետային և տնտեսական կառավարման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահը, եթե մինչև սահմանված ժամկետ նոր տարվա բյուջեն չընդունվեց, ապա բյուջետային համակարգի մասին օրենքի համաձայն հունվարի 1-ից առաջնորդվելու են 2020 թվականի բյուջեով սահմանված ծախսերում, մինչև նոր տարվա բյուջեի ընդունումը։ Լուսինե Ավանեսյան, Մերժան Հայրապետյան, օր։